Ասա, ասա սիրելիս, ինչպես չբարձրաձայն եմ, ինչպես քեզանից թաքցրած սերս իմ սրտում պա եմ, ճախրող երազս ես ինչպես բանտ եմ, հոգուս շիկացած կարոտ աչքերով կապույտ աստղերի լույսը ինչպես քեզ բերեմ, ասա սիրելիս. Կարկամայլ եմ, ինչպես ես մղմեմ հույզը մորմոքի, ում պատմեմ հոգուս ծավս աստկացած, որ սրտիս խոցը փոքր ինչ փարատվի, ու գունազարդվեն օրերս խամրած։ Ամպած տագնապն է չոքել դրանս, գունազարգվել են երազներս վար, գլորշու նման սահում է օրս ճամպա բացելով տանջանքիս վարար։ Տնչերս են այսօր սխմում կոկորդս, շնչահեղձ եմ լինում կոշան թող տեսքից, չգիտեմ արդեն ծովացած քո սիրով ես ինչպես ապրեմ, որ իմ հոգին չմոխրանա ինձ այրող հարից։ Աչքերիս առաջ անթափանց մուժը, Անգամ շնչելը դժվար է արդեն, խինդերը կյանքիս լրիվ խամրել են, թացարձունքներս են միայն շատացել, առատ հորդում են դարը օրերիս։ Հոգուս ամպրոպն է աղեղ որոտում, կարոտիս ճիչն է հասնում ականջիս, պատմելով դաժան մի ճշմարտություն, որ դու իմա չես, ու չես լինելու։ Նահիրի Մովսիսյանի «Թաքնված սերս» բանաստեղծությունը կարդաց Սուսան Ալիխանյանը։